Իդիոտ իմ մասին ասում, կամ ներողություն խնդրեմ, ասում ես կտենաս որ կխնդրես, կտենաս որ կխնդրես, իրավական ուրեմն ես իմ պիտակները ամենուր ինչ պիտակավորում հավելեմ ասելու ես հանցագործություն թաքցնող Անցած նիստի ուզում են հրամար լսել հո բաժանողները ես բայ միրապետ լսի սոս մնա լսի ինձ ասում է որ ես կաշեր գործ եմ ասում չեմ ասում լսեք չեմ ուզում հիմա մարդիկ են ուզում վրթոված լսեք Պարոն Սարգսյանը ես եմ Աշխեն Սարգսյանը ես եմ Պարոն Հովհաննիսյան մնացիք տեսեք ոնց եք արձագանքում ձեր թիմակցի ասացին Մի քիչ առաջ արձագանքել ասում եմ ես այդքան բայց չեմ հիշում ես դες չեմ ասել հաստատի ինձ ասել ես ապացուցում եմ որ ՔԲ-ն սուտ ու շառ է արել իմ վրա Կներեք Աշխեն Սարգսյանը դուք եք բայց Պարոն Սարգսյանը դուք չեք չէ իմ ելույթից անմիջապես կոպեկ ասի որ վերցրել եք այդ կոպեկ հետ որ ասում եք բերեք բա բերեք ու իմ ելույթին հակադարձման ու պատասխանով որ կոպեկ մանկապարտեզներից ակոսում ասում որ դրանք աշարք եք պարոն Սարգսյան դուք բաժանում անձամբ Ես եմ հիմա ասում եմ կամ դուք բանսարկու եք, կամ ձեր պարտի չեք, կամ հանցագործություն թաքցնող եք, կպիտակավորում եթե այսօրվա ընթացքում ինքը ներողություն չխնդրի հանրային, որտեղ դա հանրային է եղել։ Կամ էլ կփորձենք իրավական ճանապարհով գնալ, բայց այդ պիտակը ցանկացած պարագայում ես ապացուցել եմ իրավական ճանապարհից մեկից այդ ձայնագրությունն է, որ եթե ինքը թաքցրել է հանցագործություն, այլ հանցագործ է ինքը։ Կամ ձեր պարտի չէ։ Երկուսից մեկն է։ Բայց ես կարծում եմ ձեր պարտի չէ։ Թող ինքը կարողանա դատի տալ, որովհետև իմ մասին ելույթից ասել է այդ մարդը։ Հիմա ես ասում եմ ներողություն խնդրի, վերջանանք գնա, որ սխալ ես արել։ Թե տաքացած ասել է, թե ձեր վատ բաները, որ չեք կարող աշխատեք, վեր եմ հանել, դրանից ելնելով ուզել ես թաքցնես, խոսքես, ու տենց մեղադրանք եք առաջադրել։ Բայց որտեղ ասել։ Ավականում նիստին, անցած ավականում նիստին, ես ուղղակի դուրս էի եկել դուրս, իմ ոնց որ ես խոսքից հետո դուրս եմ գալիս դուրս, ես հետո եմ գնում, բացում եմ ստուգում եմ, նոր տենում տենց բան է։ Այսյանի որտեղ եք բաժանում։ Գիտեմ, ընտրակաշարքը որտեղ եմ բաժանում, ընտրակաշարքը հող եմ ես համարում, ըստ իրա, ես էլ ներկայացնում եմ, որ ես 18 թվականից առաջ իմ ամբողջ մեսագրության մեջ, ես չեմ եղել քաղաքական պրոցեսների ոչ մի տեղ, չի եղել իմ Դե գլուխը պատին տվեց ամբողջ պրոբացությունը, ես էլ ասում եմ ՔՊ-ն, եթե նայում ձևով, եթե չընդունի իր հավաքանու վարքագիծը, ամբողջ մեխանիզմով ասում եմ, իրենք շարանող մարդիկ են, իրանք սուտ տարածող մարդիկ են, այո ես ապացուցել եմ, նաև ելույթը վսել ասեցի, դուք ստախոս են իրենք, որովհետև նաև էմոցիոնալ բերել էին մանկապարտեզների այստեղ հարց, ես նույնը հարցով ելույթով անդրադարձա, որ դուք սա պոպուլիստական նախագիծ եք բերում նորից 26 թվականի ընտրություններին են պատրաստվում իրանք, նորից նախկին ներկայի թեզ են ուզում բերեն, այնինչ չեն կարող ոչ մեկի կպցնեն, իմ տարիքն չի բռնում, որ ես 30 տարի առաջ ինչ-որ բան կարածած լինեի, ուղղակի իրանք տեսնում են, որ չեն կարող անձին պիտակ կպցնեն, սկսում են ասես չիմային, այ դու մեկին բարևել ես, կամ լավ մեկին հարգել ես, ես շատ մարդկանց հարգել եմ, հարգում եմ, հարգելու եմ, այո, ես ինչ եթե մեկին հարգում ուրեմն հարգում եմ ինչը վերջ։ Հետևաբար դա ում նկատի չունեմ, բոլոր շատ մարդկանց, դուք ում նկատի ունեք չգիտեմ Վահե ջան, բայց ես շատ մարդկանց թե քաղաքական ուժերի, թե իրաց նախկին ասած որոշ անձերի, ես շատ մարդկանց կարող հարգեմ ես երկրում, թե ոչ քաղաքականությամբ զբաղված։ Դա չի նշանակում, որ ես ինչ-որ բան եմ արել։ Մեկին ակնարկելով են այդպես ասում, չէ՞։ Ես չգիտեմ, իրանք թող պատասխանեն ում են նկատի ունեն, ես հիմնավորեցի, որ ինչ-որ մեկին էլ եթե կարողանայիք ակնարկեիք, դուք չեք կարող ինձ ասեք, ես ընտրակաշարք եմ բաժանել, դա մեղադրանք է իմ հանդեպ, կամ դուք թաքցրել եք, եթե նման տեղեկատվություն եք ունեցել, ինչի՞ չեք դատապարտությամբ դիմել, ինձ կանոնավոր եմ։ Եթե ոչ, ապա զրպատ չեք դուք։ Սա էլ